Asiga mer citadelle halabi inka mi amut kane vorim as arkhachiv zdigmut kchiga bayte tutsin hos astem ampoch kantavadze hima yev asi garo jarne vor zetuni gudov gnen loknamen kasiga honderen peradzenk yev mitche vomen hos hos kbaheng vor amen ardia vor desne yev vor yelen kasiga gdesneng yev mer halibavel karaknank Հայաստան եկած բազմաթիվ սիրիահայեր իրենց ընտանիքի անդամներին ու բարեկամներին Սիրիայում են թողել։ Ասում են, որ շատ են անհանգստանում նրանց համար, հատկապես երբ լսում են վիճակի վատթարացման մասին։ 23 տարեկան Վիկտորիա Մոզենյանը, ով իր ընտանիքի անդամների հետ Երևանում է արդեն 1.5 ամիս, մշտապես հետևում է լուրերին ու բարբերաբար զանգում Սիրիա։ Վերջին անգամ հարևանուհու հետ է կարողացել կապվել։ Մենք ժամ փորձել ենք վերջ կրցան խոսիլ հետևին, արդեն հազիվ այլո սա ինքը Կապարի ծայները գլսեի ես, շատ հստակ ուրումպելու ծայներ երկու վարյան անգամը, իրենսին, որ միան ուտու վարյան ունիմ, առակ պատմի ինչ եղա մեր տաղին մեջը, արդեն լալու սկսավ ինքը, չի էր գնարգով խոսել, ասան հերացայնը մեջ գիտես կայմ, որ մենք Սիրիայում չենք նմար ազատ ասանքպաներ ասել, որ օրինակ զինվորությունը հոսքը կտնվի կամ իրենց շարժումներում մասին հանգիստ չենք գնար խոսի, կամ այլ պոլիտիկի մասին չենք գնար հանգիստ խոսի, ասան գիտես հերացայնը մեջ չեմ գնար խոսի, ասի գրիվ եղել է մեր տաղ, ասա ոչ ատկեցին գավ, ասա ատկեցին գավ ասել դրում պինգած է, մեր շենքին գպած շենքին վրան, Հարևանուհին պատմել է, որ շատ վախեցած են եւ անգամ պատժգամբ դուրս չեն գալիս, հիմնականում տան ամենախորը գտնվող սենյակում են լինում։ Իր ընտանիքի անդամներին, հորը, մորը, երկու քույրերին ու բարեկամներին հալեպում է թողել նաեւ 24 տարեկան Սարգիս Ռոշտունին։ Նա Երևանում է արդեն 1 ամիս։ Երեք հորս հետ խոսեցա, արդեն եղել էր 5 օր չէի խոսած իրենց հետ։ Հորս սամզի պամը չի գա, խնդիրներ գա, բայց երբ որ մորս հետ խոհեցա, ասավ մայրս չէ, ասաված հագագիրները եւ Ալ-Կայդեի ժողովուրդը մեր տաղերից կանցնեն, զենքերը կզառնեն, ուղղակի վախցնելու համար ու գնան։ Իրենց հետևեն բանը, պետական զորքը, իրար մեր տաղերի մեջ կգրվին։ Նորեն ալյուր չի գա, հաց չի գա, հայրս ինձ գս, մենք առաջ հաց, ութ հատ, լավաշ հաց, կվերցնեինք 40 սենտի, 50 սենտի, հիմա նույն հացերը, Եղել է 5 դոլար, 4 դոլարի չափ, ասես նույնիսկ եթե գտնես անշուշտ։ Եվ մայրս սկսել նույնիսկ մեր թաղեն երկու թաղ անտին չենք կնարկալել։ Բայց մայր, ես ինչ որ մայրս ինձ պատմեցավ, մեր մոտ ինչ որ ուտելիք ունենք, այդոնք են, ուրիշ եթե ուտելիքը վերջացավ, չենք գիտեր ինչ պիտի դնեն։ Սարգիսը հուսով է, որ շուտով ընտանիքի անդամները իրեն կմիանան, բայց ասում է, որ այստեղ գալու հետ կապված շատ խնդիրներ կան։ Ինքը խնդիրը, որ համ տիկետն է, համ մինչև օտոգայան հասնելն է, մեր օտոգայանը հեռու չէ քաղաքեն, 7 կիլոմետր է, դա 7 կիլոմետրը բան չէ, այսինքն աբահով չէ, այսինքն կարաս մերնես, կարաս կես խփեն։ Նաև Սիրիայում ունեցված վաճառելու ու Հայաստան բերելու դժվարություններ ունեն, ասում է զրուցակիցս։ Հայրս հիմա ինչ որ իր խանութներից մի երկու հատ ձախուտրեր է, ավտոները ձախուտրեր է, բայց մեկը չի գա վերցնելու, վիճակը շատ կեր է։ Թեև Հայաստանում սիրիահայերը խաղաղ երկնքի տակ են ապրում ու իրենց անվտանգ զգում, բայց մշտապես այնտեղի մասին են մտածում։ Վիկտորիան ասում է, որ որևէ բանի համար լիարժեք ուրախանալ չեն կարողանում։ Բայց արդեն որ գլսես քո բարեկամներդ ամեն հուն են, հոս չեն կրնար բանալ, այսինքն ուրախանալ, դեղ մի երթանք տեսնենք, ասենք օրինավոր տուրիստ մի որ գուկա, օրինակ կամ բդուդի եգող մի որ դեղեր երթանք ուրախանալ, մենք անի չենք կրնար ուսաբին։ Կամ ուր որ երթաս կամ բամ լա, գմտածես որ հուն ինչ կլնա գավիմա։ Ամեն ինչ կարոցա, գուզեմ հալեբի պետը ետ տեսնել առաջվա պես, ընգերներս կարոցա, դունս, այո, ամենաշատ դունս, Մեր շունը